Amore, si lo so.
ești matca misia. Բոլորիդ համար շատ հայտնի համար է, սուբգրային համար է, Մատթեոսի ավետարանի 28-րդ գլխի 20 համարը, բոլորը այս ամեն խմբերում էլ այս համարը շատ հաճախակի են հիշատակում, կարդամ այդ համարը, Մատթեոսի ավետարան 28-րդ գլխի 20 համարը. Դեր այսպես է ասում կոչի անում իր առաքյալներին, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ինձ ձեզ պատվիրեցի պահեն, և ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջ, ամեն։ Ուշադրություն դարձրեք, Տերն ասում է այստեղ Հիսուս Քրիստոսը, ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջ։ Այս արտահայտությունը ինչ է ցույց տալիս։ Այս արտահայտությունը, եթե սովորական մի մարդ ասեր, կարող էր իր մոտ, իր ամիջական, ֆիզիկապես իր հետ շփվող մարդուն ասեր, միասին կաշխատենք, միասին լինել, էլի ամեն օր իրար հետ լինել, մարդիկ չեն կարողանում։ Մինչև անգամ կին և ամուսին, որ մեկ հոգսի, մեկ ցավի տեր են, ամեն ժոպե իրար հետ կողքի չեն կարող լինել, բայց այս մի արտահայտությունը ձեզ հետ եմ, արտահայտությունը ցույց է տալիս, որ Հիսուս Քրիստոս հոգով ամենքի հետ է, նա բոլորի հետ կարող է լինել, և եթե ամենուրեք չլիներ, չէր կարող այսպիսի արտահայտություն աներ, սակայն նաև ուշադրություն դարձրեք, ամեն մի Աստծուն հավատացող մարդ Աստծո անմիջական ներկայությունը ինքը զգում է, հաստորեն այդ ներկայության մեջ է նաև Հիսուս Քրիստոսը։ Այդ ազդեցությունը ունի մեզ վրա, և ինքներս շոշափելի զգացել ենք մեր կյանքում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը, ու գուցե բնական ենք համարել։ Հաջորդ, այս նախադասության մեջ հաջորդ միտքը, որ ասում է ամեն օր մինչև աշխարհի վերջ, սա խոսում է նաև նրա մասին, որ Հիսուս Քրիստոս ոչ միայն այդ պահին իր առաջին կանգնած հավատացյալ ժողովրդին, աշակերտներին, ասենք լավ գոնե այսպես սահմանափակ առաքյալներին էր ասում, ոչ, մինչև աշխարհի վերջ լինող մարդկանց, ովքեր, որ պետք է այս առաքյալներից և առաքյալներից հետո մյուս հավատացյալներից կրթություն առնեին, ասում է, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պահեցի, պահեն, և ամեն օր ձեզ հետ է մինչև աշխարհի վերջ։ Նրանք, ովքեր, որ Քրիստոսի ուսմունքը, վարդապետությունը պետք է պահեին առաքյալներից մեզ հասած, ասենց ասած փոխանցված, հասած մարդուն, ով որ դարում որ լիներ, այդ խոսքը պահում էր, Հիսուս խոստացել է, որ նրա հետ պետք է լիներ, այսինքն ամեն դարերում և ամեն մարդկանց հետ։ Այսպիսի արտահայտություն է սա նշանակում, ոչ մեկ չէր կարող այսպիսի արտահայտություն անել, եթե ինք Աստված չլիներ, սա Հիսուս Քրիստոսը, որ այս արտահայտությունը արեց, և տեսեք, գիտեք, որ Քրիստոս մեր մեղքերի պատիժն իր վրա վերցրեց, մեռավ և հարություն առավ, արդար լինելու պատճառով հարություն առավ։ Մենք, որ Քրիստոսին հավատալով ենք արդարանում, ինքը իր արդար լինելու պատճառով հարություն առավ։ Եթե այս խոսքերը արդարություն չէր, սուտ էր, նա Աստված չէր, պետք է հարություն չառներ։ Սակայն նրա հարություն առնել առած լինելը, որ հարություն է առել, կնքում են ևս նրա ճշմարիտ լինելը, նաև այս խոսքի ճշմարիտ լինելը։ Հիսուսն ասեց, ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջ։ Եվ իր առաքյալների, և առաքյալների խոսքը փոխանցվելով, ովքեր որ պետք է սովորեին Քրիստոսի վարդապետությունը պահեին, նրա պատվերները պահեին, Տերը խոստանում է նրանց հետ լինել մինչև աշխարհի վերջ։ Իհարկե այս հատվածում ծանից վեր խոսում է 18 համարում,
Կարճ ասեմ, բայց չպետք է հիմա այս պահին կանգնեմ այս մտքի վրա, Հիսուսը իր աշակերտներին 18 համարում ասում է, Հիսուսը մոտ գալով նրանց, այսինք աշակերտներին, խոսեց նրանց հետ և ասեց, ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում և երկրումս։ Ուրեմն գնացեք, բոլոր ազգերին աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի պահեն, և ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջ։ Այստեղ խոսում է նաև ամեն իշխանության Տեր լինելու մասին, որ մի կարճ մեջբերում կանեմ հաջորդ համարների հետ կապված։ Այսպիսի մի համար կա Սուրբ գրքում, որ խոսում էր Հովանես Մկրտիչը։ Այլ նորից այլ վկայություն, որ կուզեմ բերել Հիսուս Քրիստոսի ամենուրեկության մասին, Հովանես Մկրտիչ այսպիսի մի խոսք է խոսում, Հովանեսի ավետարան առաջին գլխի 33-34 համարներում այս է վկայում Հովանես Մկրտիչը. Ես չգիտեի նրան, բայց նա, որ ինձ ուղարկեց ջրով մկրտելու, նա ասեց ինձ, թե որի վրա որ տեսնես, հոգին վայր է գալիս և նրա վրա մնում, նա է Սուրբ Հոգով մկրտողը։ Եվ ես տեսա և վկայեցի, թե սա է Աստծո որդին։ Իհարկե այդ ժամանակ Հովանես տեսնում էր Հիսուս Քրիստոսին, որ եկել էր ջրով մկրտվելու Հովանեսի առաջին։ Տերը Աստված հայտնել էր Հովանեսին, ով է Սուրբ Հոգով մկրտողը լինելու, որ Սուրբ Հոգով մկրտության մասին ինքը Տակարենյան խոստումներից գիտեին, նաև Հովանեսը գիտեր, սակայն նաև հայտնել էր, որ ով է լինելու Սուրբ Հոգով մկրտողը, ում վրա որ տեսնես Սուրբ Հոգին իջնում և մնում է, նա է Սուրբ Հոգով մկրտողը, նա է Աստծո որդին, և Հովանեսը տեսել էր Աստծո այդ տեսիլքը տեսել էր Աստծուց, որ աղավնակերպ Հիսուս Քրիստոսի վրա իջել և մնացել կամ Սուրբ Հոգին։ Եվ մենք այսօր շատ հավատացյալներս մեր հավատքի ընթացքում նվիրվելով, տիրոջը սրբվելով, նրան Հիսուսին հավատալով շատերը Սուրբ Հոգով մկրտվել են։ Հենց առաջին դարից առաքյալները Պենտեկոստե օրը Սուրբ Հոգով մկրտվեցին, և հետագայում Կորնելիուսի ընտանիքում է վկայում, որ Սուրբ Հոգով մկրտվեցին, մեզանից շատերը Սուրբ Հոգով մկրտված են։ Ուշադրություն դարձեք, Հիսուս Քրիստոսի մասին վկայում է Հովանես Առաքյալը, Սուրբ Հոգով մկրտողը Աստծո որդին է, Հիսուս Քրիստոսը։ Պաստորեն, Սուրբ Հոգով մկրտությունը, որ տեղի ունենում, սա նաև վկայություն է նրա մասին, որ Հիսուս Քրիստոս ամենուրեք է, անմիջական ինքն է Սուրբ Հոգում մկրտողը, ընկղմում Սուրբ Հոգու մեջ, մկրտում Սուրբ Հոգով։ Այս իրավունքը տրված է Հիսուս Քրիստոսին, ինչպես որ Մատթեոսի ավետարանի 28-րդ գլխից նոր նայեցինք, 18 համարում ասում է, ամեն իշխանություն ինձ է տրված, այո, ամեն իշխանություն Քրիստոսին է տրված, թե երկնքում, թե երկրի վրա, նաև այդ իշխանության մեջ մտնում է այս հարցը, Սուրբ Հոգով մկրտության, որ տրված է Հիսուս Քրիստոսին, որ մեզ իշխանություն ունի, հոմանիշ միտքն եմ ասում նաև, իրավունք ունի Սուրբ Հոգով մկրտելու, Աստծո մեջ ընկղմելու, Սուրբ Հոգին էլ է Աստված, Սուրբ Հոգի Աստծո մեջ ընկղմելու իշխանություն, իրավունք ունի իրեն հավատացողներին մկրտի Սուրբ Հոգով, սա վկայություն է Հիսուս Քրիստոսի այսօր բոլորիս հետ լինելը, նույնիսկ այն մարդիկ, որ դեռ հոգով մկրտված չեն, բայց տեսնում ենք այդ փաստը կա Հոգու մկրտության, որը խոսում է Հիսուս Քրիստոսի մեզ հետ լինելու, այսպես ասենք, ամենուրեք է, ամենուրեք լինելու փաստը։ Եվս երրորդ վկայություն, որ կուզեմ կարդալ Հովանեսի ավետարանի 14-րդ գլխից 13-14 համարները այսպիսի բան է խոստանում Հիսուս Քրիստոսը, տեսեք, 13-14 համարներն եմ կարդում Հովանեսի ավետարանի 14-րդ գլխից։ Ինչ որ էլ խնդրեք իմ անունով, այն կանեմ, որ հայրը փառավորվի որդումը։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես
կանեմ։ Ես կանեմ։ Ուշադրություն դարձեք այս արտահայտությունը։ Եվ սա խոսում է Հիսուս Քրիստոսը, բնականաբար այս խոսքը կարող էր ասել այն անձնավորությունը, ով կարող է լինել ամենքի հետ։ Նրա ամենուրեք լինելու վկայությունն է սա։ Եվ իրականում շատերս էլ Հիսուս Քրիստոսյանով աղոթք ենք արել և պատասխան ենք ստացել։ Այս խոսքի հաստատումն ենք տեսել։ Մեր կյանքում թեև շատ կարիքներ ենք ունենում, շատ հարցերի շուրջ խնդրանքներ ենք բերում Աստծո առաջին, սակայն ամեն մի խնդրանք նաև խոսում է Հիսուս Քրիստոսի մեծության մասին, որ պատասխան ենք ստանում։ Ոչ միայն այդ հոգսի համար է հոգանում պատասխանում մեզ, նաև սա վկայություն է, Հիսուս Քրիստոս մեզ հետ է, բոլորիդ հետ է, բոլորիդ հետ։ Նա պատասխանում է, գործ է անում մեզ հետ, թե մեր ապրելակերպի համար, թե առողջության հարցում, դիպչում է մեզ, մենք չենք նկատում, բժշկություն ենք ստանում, խառնվում մեր գործերին, մենք չենք նկատում, պատասխան ենք ստանում, կարծես մի ներկայությամբ, բայց զորավոր օրհնություններ, սա իր ներկայության փաստերն են, նա ամենուրեք է, նրան լինի փառքավիճան։ Ուշադրություն դարձրեք, սա այս վկայությունները, երեք վկայություններ համարներ կարդացի, որ խոսում է Հիսուս Քրիստոսի ամենուրեք լինելու մասին, նրա աստվածային բնութագիրը։ Նաև մենք նրան աստված ճանաչելով, այլ ավելի ենք հասկանում նրա մասին, որ ինչ մեծ զոհ է տվել աստված մեզ համար։ Այսինքն, Աստծո որդի Հիսուս Քրիստոս, ինչպես հայրն է աստված, այնպես որդին, ամենուրեք լինող անձնավորություն, կարողություն ունեցող անձնավորություն, մեծ զոհ մեզ համար եղավ Հիսուս Քրիստոս, որ նա սահմանապակում չուներ ամենուրեք լինելու հարցում, փառք նրան հավիտյան։ Շատ մարդիկ այսպես խոսում են կամ ճանաչելով Աստծո մեծությունը, Քրիստոսին, Հայր Աստծուն, Սուրբ Հոգուն ճանաչելով, այսպիսի սահմանափակումներ են դնում Աստծո առաջին, և շատերը Սուրբ Գիրքը չիմանալով, Սուրբ Գրքով չքննելով խոսքը հավատում են և գործում այն ճշմարիտ ճանաչողությունը Քրիստոսի հանդեպ, Հայր Աստծո հանդեպ, Սուրբ Հոգու հանդեպ։ Հանձինս այս կոնկրետ այս հարցի հետ կապված, որ այսպես են շատերը մտածում, որ հինգդակարանյան ժամանակներում հայրն էր գործում մարդկանց հետ, հայրն էր առաջին դարում Քրիստոսն էր իրարակյալների հետ, հիմա Սուրբ Հոգին է մեզ հետ։ Ինչ է, հայրը աստվածային կարողություն է կործրել այդ բնութագիրը ամենուրեք լինելու, թե Սուրբ Քրիստոսը, որ ամենուրեք լինելու բնութագիրն է կործրել, թե Սուրբ Հոգին, որ հենց աշխարհի սկզբից ասում է, և Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա, ծննդոց գրքի առաջին գլխի երկրորդ համարում, եթե մտածում են Հայր Աստված է միայն եղել ամենուրեք առաջին դարում հինգդակարանյան ժամանակներում, Սուրբ Հոգին էլ էր, նույնիսկ որդին էլ, Աստված երանցնյա մեկացած էր։ Այս բնութագիրը ունի Հիսուս Քրիստոսը, որ այսօր էլ է մեզ հետ, ոչ միայն իր առաքյալների հետ, նաև մեզ հետ, նաև Հայրը։ Եվս մեկ համար պետք է կարդամ, որ այսօր Հիսուս Քրիստոսն էլ է մեզ հետ, Հայր Աստված էլ է մեզ հետ հաղորդակցվում։ Կարդում եմ Հովանեսի ավետարանի 14-րդ գլխի 23 համարը, տեսեք, Հիսուսը պատասխանեց, Հուդայի հետ էր խոսում, ոչ Իսկարիով տացի, էլի անձնավորություն, որ անունը Հուդա էր, նրան է պատասխանում և նրա ասեց, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահե և իմ հայրը կսիրե նրան և նրա մոտ կգանք և բնակություն կանենք նրա մոտ։ Ուշադրություն դարձրեք, այս արտահայտության մեջ խոսում է, որ նրա իմ խոսքը պահողին իմ հայրը կսիրե, այս խոսքը Տերը իշխանությամբ խոսում է, իմ խոսքը պահողի իմ հայրը կսիրե, ուշադրություն եք դարձնում, խոսքի
հեղինակ ոչ միայն հայր, այլ նաև հենց ինքը Հիսուս Քրիստոս, եւ Հիսուս Քրիստոսի խոսքը պահոքին հայրն էլ կսիրե, եւ ասում է, եւ նրա մոտ, այդ խոսքը պահողի մոտ կգանք եւ բնակություն կանենք նրա մոտ։ Նախադասության մեջ ում էր վերաբերվում, իրեն եւ հորը, որ կգանք, հոգնակի ասում, եւ նրա մոտ բնակություն կանենք, եւ Հիսուս Քրիստոս, եւ հայրը։ Գիտենք Սուրբ Գրքում շատ վկայություններ, որ Սուրբ Հոգին, իհարկե Սուրբ Հոգու մկրտությունը արդեն իսկ խոսում է նրա մասին, որ մեզ հետ է Սուրբ Հոգին, դեռ Սուրբ Հոգով չմկրտված Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսին հավատալու, հենց այդ օժնություն, այս հավատալու կարողություն շնորհողը, գործանողը Սուրբ Հոգին է մարդու հետ։ Այսինքն կասկած չունենք, Աստծո հոգին մեզ հետ է, սակայն եթե ասենք Հայր Աստված հիմա երկնքում է, որդի Աստված երկնքում է, միայն Սուրբ հոգին է մեզ հետ, այս համարը, 23 համարը խոսում է, որ Հայրն էլ, որդին էլ մեզ հետ են, ամիջապես մեր հետ հաղորդակցություն ունեն, բնակություն կանենք նրա մոտ, ով որ իմ խոսքը կպահե։ Սան կարևոր վկայություններ են Հիսուս Քրիստոսի ամենօրյակության մասին։ Այսօր Քրիստոս բոլորիդ հետ է, նա անմիջական բոլորիդ հետ հաղորդակցվում է, եւ Սուրբ Հոգին էլ բոլորիդ հետ է, եւ Հայր Աստված էլ բոլորիդ հետ է։ Աստված երանձնի Աստված է մեկացած։ Այս ճանաչողությունը Հիսուս Քրիստոսի հանդեպ, ճանաչողությունը ավելին ես կարողանում խորապես վստահել քո փրկության համար, որ փրկիչը Քրիստոսը ինքնանձամբ Աստված է։ Աստված, որ մեզ ներում է մեր հանցանքները, մեր մեղքի պատիժն իր վրա է կրել, Հիսուս Քրիստոս Աստվածը, Աստծո անձերից մեկը, մեր փրկության գործն արել, եւս նորից մի վկայություն, որ ինչ թանկ ենք մենք Աստծո համար, ինչ կարևոր, որ Հիսուս Քրիստոս Աստծո որդի, Աստվածը մեր փրկության գործ անձնարավ իր վրա կրելու, մեր մեղքի պատիժն իր վրա կրելու եւ մեզ արժանացնելու մեղքերի թողության եւ օրհնությունների, արժանացնելու շատ մեծ օրհնությունների, որ մենք կյանքի ընթացքում խոսում ենք, սենց քարոզներում խոսում ենք, ամեն բարիքներին արժանացանք Հիսուս Քրիստոսի հաշվին, նրանով ենք մենք արժանացել նաեւ Սուրբ Հոգով մկրտության, կարող եմ համառոտ ասել, մարդը չի կարող շրջանցել Հիսուս Քրիստոս ամենուրեք լինող Հիսուս Քրիստոսին եւ ուզել Հայր Աստծո հետ հաղորդակցվել, Սուրբ Հոգու հետ հաղորդակցվել, այս ճանապարհը տանող Հիսուս Քրիստոսն է, ամենուրեք լինող Հիսուս Քրիստոսը, նրա հաշվին է, որ արժանացել ենք հոգով մկրտության, արժանացել ենք այլ ավելի Հայր Աստծուց բարիքներ ստանալու, փառք լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսին, փառք երեմաստությանը, հավիտյան, ամեն։ Աստված ձեզ օրհնի։ Նորից եմ ասում, նորից կարող եք այս համարները, որ կարդացի, մտածեք այս համարներով Տեր Հիսուս Քրիստոսի անձի վրա, նրա ամենուրեկության հաստատող շատ-շատ այլ համարներ կա, չեմ ուզում ձեր միտքը ծանրեցնել։ Նրան ճանաչելու հիմքը, Աստծուն ճանաչելու հիմքը Աստծո խոսքն է, Աստվածաշունչը։ Մենք այլ ճանապարհ չունենք Աստծուն ճանաչելու, մարդկային գաղափարներ, երևակայություններ, այլ Աստծո խոսքով, որ այսօր մենք արեցինք։ Եկեք շնորհակալություն հայտնենք մեր Տիրոջից իր խոսքի համար, իր Աստված լինելով մեզ համար չարչարվելու, այս անձն առնելու, փառք լինի նրան հավիտյան։ Շնորհակալություն հայտնենք և խնդրենք օրհնի մեզ ավելի նրան ճանաչենք մեր կյանքի օրերի մեջ։